Այն չի տարան նախ մերին նման մի տղա էլ դու ես ախ մերին չի տարան նստած ենք նստած Միչև այդ ոչ մի բան չէր Ոչ մի բան նստած տարան Երևան տարան 6-րդ վարչություն Մեծին մոտեցան բռնեցին Չոբանին ու Գարիկին տարան Երկու հոգու տարան հա որտեղ տարան Աջ անունը չգիտեմ Ինչքան ժամանակ էստեղ նստած էի Հա մի 10 առավոտից էստեղ նստած են ախպեր Ոչ մի ակտիվ գործողություն Ոչ մի բան ինչ ձեզ հետ ենք եղել ձեր սաղ ձեր ներկայությամբ Սաղ ձեր ներկայության կամերայի տակ ինչ են կարել կամերաները սաղ հետ տվեք սաղ տեսեք Ինչ են կարել Արմեն Դավթյան միսի անունը ի՞նչ է որ ինձ Գարիկա բայց ազգը չեմ Գարիկա անունը բայց ազգը չեմ Որևէ բանից եք մասը։ Ա ինչ արեցին կա ձեր ցավը տանեմ, նստած ենք էստեղ, ինչ ենք անում։ Էս նույնը անեն այն ով որ պետությունից միլիարդները տարել են նրան անել։ Զամիրոփ, երեք այդ գարիկն էլ հոկտեմբերան ա եղել այդ դեպքի ժամանակ, իր հորքուրի մարդն էր մահացել, մարդը իր գունը ժամը 12-ին եկավ նոր լսեց։ Ինքը ոչ իմ կապի չունեցել եք բաբշե։ Թե ինչի տարան է, թե չեն կարա։ Ինչի տարան։ Պարզեցեք, մեզ էլ հետաքրքրի։ Չէ, ոչ ինձ, ինձ ոչ այդ երկուսին տարեք թեպի տարին մասկեքով ու տարան։ Բարև ձեզ, ոնց եք տղեք մասկեքով ավտոների ծիչան ցեպի տարեցին ու տարան։ Ինչ արեցին։ Էս էլ ականատ եսեք, հա։ Ինչ էլ եղելա սաղ մենք, ինչ էսօր եղելա սաղ ձեր ներկայության կամերայի սաղ ներկայության։ Ինչ քայլեր եք պատրաստում գնալ։ Ամեն որ երեք է սովեց ամեն քայլեր գողություն եմ անելու երեքը սպայեմ։ Ինչ եմ անելու։ Սոված մարդուն ի՞նչ կարա կանեք։ Սոված ենք ախպեր, 3000 քաղաքը 3000 մարդ պետական կառույցում աշխատում է։ Այն մնացած աշխատանքի միջոց չունի։ Իմ տանից ինձ դեպորտ են անում։ Ոնց ապրենք։ Ճիշտ ասեմ։ Ոնց։ Արկելում եք ቱրիզմ եք զարգացնում, վարկ եմ ուզում եկալեմ։ 50000 դոլար, 600000 դոլարի կապիտալ պետք է զալոգ դնեմ, որ այդ 50000-ը տան։ Գոնե պետությունը գարանտ կաղնի այդ ժողովրդին ո՞նց ապրենք 10-ամսեկան երեխա ունեմ 20 օրավ տուն փող չեմ տանում արա երեխուն պամպերս մտի առնի ո՞նց պահենք երեխուս ասեցեք տենամ ես անխեք դու խելացի կանեք ախպեր արանքիս մարդ եմ էլի բրավո եթե երա Ոնց ապրենք ախմերես։ Ներող կլնեք մեր ընկերոջ համար ներեգություն։ Ախր այս մարդը ոչ մի կապ չունի, երեք ենք էստեղ։ Գուրիկ ջան, մեր ընկերոջ համար ներեգություն, մենք մտադրված ես վիրավորելու ինչոր խնդրի։ Ա ոչ մի բան, նստած ես 7 ժամ այդ ենք ասում, դուք նորից նույն հարցը տալիս եք, հա։ Նստած, այս ես նստած։ Երեկվա մասնակից ես։ Չէ։ Ահա սաղս էլ մասնակից ենք, սաղս էլ։ Մասնա չմասնակից մարդ չկա։ Սաղս էլ մասնակից է։ Մտել ենք մարսպետան, շատ հանգիստ։ Եկել ենք, նստել ենք ստեղ։ Ոս դուք ներս եք մեկ։ Ես քանը ստեղի, ոնցի լարեք երեխան։ Ահա ոնցի լարեք քարած ու։ Սաղս այս էս բրթեցին կպցրին տանիցը տարան։ Ահա ոնցի լարի։ Գիտան, բա եկել են։ Էլ էլ դուք չտանին ու պատճառը դեռ չի տողի, ի՞նչ տողի։